Դերասանի կարիերայի մեկնարկը կարելի է հաջող համարել, եթե նրա առաջին իսկ դերը Փարաջանովի ֆիլմում է։ Իսկ եթե ռուսաստանյան կինոյում առնվորած 40 կերպարներին գումարենք նաև թատրոնում ինքնուրույն բեմադրած ավելի քան 50 ներկայացումներ, պարզ կլինի, թե ում հետ գործ ունենք։ Slava Stepanian, Derasan, regizor, mancavarș, Moscvai, Haika Cantatroni, himna diru Gherarvesta Canrecavar. Slava, șatere, ghidente, duc, bilise, ciec, baiți, iar acum hai asta în ciec, ce, octombrie, nu mai sunt. În el vom să asta în geam, fi de ghiurit, octombrie, nu știu geam. Deci, ghiurit, în ciec, mânați, miac, tere, vortech, bolor, na, angderiți, Haika Can, avachelin, aiuțe, nu, dramar. Meng manaskert ceng, tondra ghiuriț, papa, tondra ghiuriț, tondra ghiuriț, așa ajung la seleg. Imediat lui, i-a fost nasul meu, ce se întâmplă. Și care este martic, e relevant, amic? Ce? Papa, dar piner, merge, arma lui Marzi, mi-a dar piner, ui, era gnal, ce tot, dar până și ca. Este tatroni hande, zerait, sere, iepsc, se snec altfel. Este și un ingetarecan, e papa, gneț, record, v-ați un ciurs de herosacuță. Se vă spita cu urcain. Ești mă pot mânc plin ca nereg de numit arbești guinerii vor ta guna vor mi tot n-ai. E te răstatut arăciv bană vor te sang mi-a să te răstatut la antena în cele de asta vor bați artă în gherivați 0-1-9. U frunzic. U papa n-a smai zis vor te sa cu biceaga ascața vor esi conna. O să-ți balez vor la stăuresc, dar n-a de la asta nu dul că mătnesc era tot ce-ți meci. Așa mă pisi harșcicar, de vreo ți-a avartă lui Seto, artă ghite e kinche glinele. De vreo sunt bolor de satuneri zvas lume iarten. Anam tat tatrea când crujoche și nu, am paiman bădinir ca ațuneri, halaing. Eu tana sunt inătvacanin, întâlnesc Ierivanii tatrea ca institută, Chimar Spaniani mod, tatrunii în samar, dar s-a vapșe, hela garțena și anii ta crilvan. Mince Tiflis te rapohvele, Ierivanii vor tatra nume ca așcate. Tivlizum, Michel Tivliz gnale, urem, horem babke, nici mer diploma în așa dacă gnale, ce toi, zira, vreți sunt duchean. Este arten inamis, ce vor cu stiverce, inamis, este sunt duchean tatrone, acea hum, e vin că an în tatnă stați cum era arat și acum ați mers porțele pe tine, aia, zetomen, pirare, te chisving. Ha. E inamis, e to, e mers arten diplomele de vețin, e pe digna în arten sunt duchean, m-aș hatelu. Mir hamacurse sneris meca, Eduard Grigorian, n-a să-ți vor tărec. Tivlizi hai că când tatăl meu pacuma. O să existe nici hârciuri ca aprilu, așhatelu. Mir mai tatăl. Acum ai și cadra în hârtiri. Mai ești hârtiri car. Mi-ai întrebat cu tine așhatul. Vorem abia mai în gânați nereu zung hârtiri. Asta te mengem meng Tivlizi, vor te tatăl meu pacuma. Meng pe tine mi banane goș pe. U gânați în cu ceorsov. Activ, Ieruzer, Stehcuet, studiam, bațeli, vaile. Și o să-i dau pohuciun teriune, ce-i arciuncum. Arciuncum, mezi banca tarita. Որպես թատերական դերասան Սլավա Ստեփանյանը հայտնի դարձավ Թբիլիսիում, ուր տարիներ շարունակ ինքնադրսևորվում էր Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի բեմահարթակում։ Թատրոնին կից նա հիմնադրել էր Պալիտրա Ա կոչվող արտիստական ստուդիան, որի շրջանավարտներից շատերը Վրաստանի լավագույն երիտասարդ դերասան մրցանակի են արժանացել։ Թբիլիսի հայկական թատրոնում է Սլավա Ստեփանյանը սկսել նաև իր ռեժիսորական կարիերան։ Ավելի ուշ Հայաստանի մշակույթի նախարարության պատվերով ներկայացում է բեմադրել Երևանի օպերայի ու բալետի ակադեմիական թատրոնում։ Տեսներ է բեմադրել նաև Պատանի հանդիսատեսի թատրոնում։ 1997 թվականին Վրաստանի Թատերական Գործիչների Միությունն ու Վրաստանի Մշակույթի Նախարարությունը Սլավա Ստեփանյանին ազգային մրցանակ էին շնորհել տարվա լավագույն ռեժիսորական աշխատանք անվանակարգում։ Իսկ արդեն Մոսկվա տեղափոխվելուց հետո Հայաստանի Մշակույթի Նախարարությունը նրան մեդալի է արժանացրել հայրենական արվեստի զարգացման գործում ունեցած զգալի ավանդի համար։ Բայց Ստեփանյանը կարևորագույն պարգև է համարում մեծն Սերգեյ Փարաջանովի գնահատականը, ում շնորհիվ նա ի վերջո համարձակվել է ռեժիսոր դառնալ։ Ինչպես ծանոթացաքի դեպ։ Շատ պատահաբար, շատ հետաքրքիր հանդիպեր։ Ռուստավելու պրոսպեկտով գնում ենք հետ մեր ընկերներից մեկի հետ, ու գնացի Սլավա, տեսնես, այ Փարաջանովն է գնում։ Նայում եմ ինչ որ դմբանը ինչ որ մի հատ դիպ, մի հատ կլորիկ պապիկ, ձերքը մի հատ երիտասարդի ուսի դրած, ձերքը մի ձերքն էլ փայտ ու գնում են այդ պրոսպեկտով։ Ինչ էլ ասեցի, սպասի, սա հենց այդ Փարաջանովն է եցիկ։ Ասում հա, այս Փարաջանովն է։ Ու մենք այնքան ոգևորված ասեցինք, հասանք իրեն, դու մի ասում ենք արդեն չենք նկատել, որ ոգևորված խոսում ենք, չենք նկատել, որ արդեն իրեն ծեցի վրա ենք։ Ու մենք էլ Փարաջանովի այդ փայտով ուժեղ հարված էս Փորիս, ասեց, «Էս իմ մասից էք խոսում»։ Վայ, ասեցի, դու հայրենի լիք խոսում, ասեց, հայրեն շատ լավ գիտեն,
Ուզում եք ասել խայեմ թե չէ, խայեմ, բայց ի՞նչ կաքսեմ։ Ես մեր առաջին ծանոթին առաջին փոխանակությունը դիալոգը եղավ ու հենց այդ օրն ասեց, եթե դերասան եք, բայց ինձ մոտ ինչ չեք գալիս։ Այսօր երեկո ես ձեզ սպասում եմ հյուր։ Փարաջանովը ձեր ներկայացումներին գալիս էր։ Փարաջանը ընդհանրապես թատրոն չէր հաճախում, բացի 1-1 Ռոբերտ Սուրոյի խնդրանքով կամ Թումանյանի խնդրանքով 1-1 գնել, մեր թատրոն երբեք չէր եղել։ Թիվլիզի 125 տարեկան այն ժամանակվա 125 ամյա թատրոնի դուրը ինքը չգիտեր ոնց էր բացում։ Բայց ընկերություն անց հետո խնդրեցինք, բանարեցինք, եկավ նայեց ու ասեց. Կարոչ, հենց այսօր գնում ես դոկումենտները հավաքում ես, գնում ենք թատրական ինստիտուտ Էթերի Գուգուշվիլու մոտ, իրանց ռեկտորների ժամանակ։ Պետք է անցնես ռեժիսորական ֆակուլտետ։ Ասում ես ինչ ռեժիսոր, ես դուք ռեժիսոր ես։ Ինձ թվաց թե ձեր առնում, բայց չէ, հասկացիր, դու ինչ որ պատմում ես, դա ռեժիսորական մտածելակերպ է։ 95 թվականին գնացի, ընդունվեցի թատրական ինստիտուտ Վահեյ Շահվեդյանի ժամանակ ռեկտորը։ Ու ասացի, որ ես պատրաստ եմ միանգամից դիպլոմային աշխատանք անել, ասեց էքսպրոմտ, ասի եթե կարելի է։ Ու արեցի իմ առաջին գործը, տվայտանքներ ի Արտաշեսի։ Ինչի արդյունքում լքեցիք Թբիլիսին եւ տեղափոխվեցիք Մոսկվա։ Սկսեցին խոչընդոտներ չէին թվում, արդեն բեմադրեի նպատակահովված։ Չաուք սրտի։ 3 տարի նստել էին առանց գործի։ Ու երբ Արտաշեսն ռեպերտուարից հանեցին, հասկացա, որ ընդ բան չունեմ անել։ Ես ժամանակը գնում եմ, ուզում ես լիքը բան անել։ Իսկ Մոսկվայում ինչի սկսեցի։ Ես բոլորովին մտադիր չէի գալ։ Ընկերուս հետ նելի Շահբազովա։ Ասացինք, արի գնանք Մոսկվա, այնտեղ հասկական հետաքրքիր փառատոններ են գնում։ Ոսկե դիմակ, նա Չեխովյան փառատոնը, արի գնանք միգուցե մի քիչ տեսնենք, մի քիչ հագուրց ստանանք, էլի որտեղ ծարավ ենք արդեն։ Վեր կացանք, եկանք ու ասեմ $3000 մենակ ծախսեցինք 2 ամսվա մեջ ներկայացումներ նայելու։ Բոլոր ներկայացումները, կաբուկից սկսած գերմանական, իտալական, ֆրանսիական, բրազիլական, ամերիկյան, Գայկ Գաբրիելյանը այդ ժամանակ աշխատում էր դեսպանատան շենքում կուլտուրայի բաժնի վարիչներ։ Գայկին է ծանոթացա, ասաց՝ «Սպասի, դու ես լավ ես, որ Թիլիզում աշխատում ես, բա»։ Շարի մի հետ կրուժոք ստեղ, բայց ասեցի չէ, կրուժոք չէ, եթե գամ պետի լուշտ բան բացի։ Ասեց, արի անունը դնենք կրուժոք, որ զայրացնենք մարդկանց, բայց դու կգործնանա, թատրոն բացենք։ Ասի եղա, ու աչ կորպուսը, աչ մասնաճյուղը դեսպանատան, այնտեղ բացեցինք թատրական ստուդիա։ Հանդիսատեսը գալիս էր, ու մենք 3 ներկայացում ենք խաղում շաբաթական, միշտ լիքը դալիչներ, և հասկացանք, որ չէ, իզուր չէ, որ բացվեց։ Մոսկվայի հայկական թատրոնի պատմությունը սկսվում է դեռևս 1922 թվականին, երբ Լազարյան ճեմարանի շենքում հիմնադրվում է հայկական թատերական ստուդիան։ Այն ղեկավարում էր Սուրեն Խաչատուրովը, կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ավագ եղբայրը։ Շուտով ստուդիան ինքնուրույն թատրոն է դառնում։ Խաչատուրովը ներգրավում է աշխատանքներին այդպիսի մեծանուն վարպետների, ինչպիսիք են Ստանիսլավսկին, Վախտանգովա, Սիմոնովա, Ռոմա, Գերասիմովա։ 1953-ին Բերիայի հրամանով թատրոնը փակվում է։ 2002 թվականին Սլավա Ստեփանյանի հիմնադրած թատրոնը համարվում է 100 տարի առաջ Սուրեն Խաչատուրովի ստեղծած ստուդիայի ժառանգորդը։ Այսօր թատերախումբը 52 պրոֆեսիոնալ դերասանի է համախմբում։ Թատերացանկում հայերենով ու ռուսերենով բեմադրած 12 ներկայացում կա։ Հատուկ ուշադրություն է հատկացվում հայկական դասական ստեղծագործություններին։ Շիրվանզադե, Թումանյան, Սարոյան, Զեյթունցյան։ Հայկական թատրոնը ռուս հանդիսատեսին է ներկայացնում հայերիս համար կարևոր թեմաները։ Դատարանն է գալիս դրաման, օրինակ, մոսկվացի թատերական քննադատների ամենաբարձր գնահատականի էր արժանացել։ Ներկայացմանը 52 դերասաներ ներգրավված, այդ թվում Ռուսաստանի վաստակավոր արտիստներ Իգոր Կաստալևսկին, Ալեքսեյ Պետրենկան, Իմանուել Վիտորգանը, Դմիտրի Խարատյանը։ Թատրոնը ակտիվ շրջագայում է, հյուրախաղերով է եղել Հայաստանում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Բրիտանիայում, Կիպրոսում։ Բազմիցս թատերական փառատոնների մրցանակների է արժանացել։ Զուգահեռ որպես դերասան փորձեցիք այստեղ ինքնադրսևորվել նաև կինոյում։ Ցավոք սրտի, ես բեմ էլ չեմ բարձանում, սկսեցի կինոյում։
Սկսեցի առաջին գործը եղավ Բայազետ Բազմասերյանոց ֆիլմը, ռուս-թուրքական պատերազմի, որը դոկումենտալ փաստերի վրա իման նկարվեց, ու այդ ֆիլմից հետո արդեն սկսեցին հրավերներ գալ ու այսօրվա դրությամբ համարյա 42 ֆիլմ։ Ռուսական ֆիլմերում հիմնականում խաղում եք հենց հայերի, հա՞։ Չնայած թուրքերի դերերը տեսել, կարծեմ չեչենների, չէ՞։ Թուրքեր, չեչեններ, ասիտիններ, արաբներ, բացի ռուս, ամեն ինչ խաղում։ Հա, դե ռուս ես դժվար կպատկերացնեմ ձեզ ռուսի դերում։ Մի Բայազետ ու նկարվեցինք, իմիջիալես ռեժիսոր դեր Նիկոլայ Պանտելևիչ Ստամբուլա, ասացի Նիկոլայ Պանտելևիչ մի հատ խնդրանք գալի, ասացի ինչ։ Ասացի ես բոլորին ասում եմ, որ ես ձեր տրաշված եմ, Տարկովսկուն նման եմ։ Տարկովսկին ռուս է, բա հա։ Ասում եմ, ինչի ինքը ցավ ռուս կարող է լինել, ես չեմ կարող ռուս խաղալ։ Ասաց լավ միտք, ես մտածեմ։ Ու ինքը ֆիլմ նկարեց ու ասեց, արի Իվան Դմիտրիչ քաղաս։ Այդ հենց այդ կերպար պատճառով, որ Բելարուսից հրավիրեցին, արդեն գլխավոր դերից մեկը տվեցին Մարիա Պետրովն։ Եվ այդպես գնաց։ Կինոյում Սլավա Ստեփանյանը իրեն նույն չափ հաջող է դրսևորել, որքան թատրոնում։ Նրա առաջին աշխատանքը դարձավ Աշիկ Քերի ֆիլմը, որում Սուրբ Գևորգի էպիզոդիկ դերն է կատարել։ Ստեփանյանի ֆիլմագրությունում կա մոտ 4 տասնյակ լիամետրաժ խաղարկային ֆիլմ ու սերիալ։ Դերասանը պատիվ է ունեցել նկարահանվելու այդպիսի ռեժիսորների մոտ, ինչպիսիք են Փարաջանովը, Կանչալովսկին, Չեռնիխը։ Սլավա Ստեփանյանի մասնակցությամբ նկարահանված հաջողված ֆիլմերից են Բայազետը, Հակա Քիլլերը, Մայոր Վետրովը, Լրտեսական խաղերը, Արծաթագույն Հովտաշուշանը։ Մեր հայրենակիցը հիշվող կերպարներ է ստեղծել նաև ռուսական հաջողված հեռուստանախագծերում, որոնց թվում են Մագիկյաններից Վերջինը սերիալը ու առաջին ալիքի Ռուբիկ ամենազորը երգիծական հաղորդաշարը։ Ստեփանյանը Մոսկվայի դերասանների գիլդիայի անդամ է։ Մորուքի պատճառով հիմնականում ծերուկների դերեր են ձեզ առաջարկում, բայց ես տեսնում եմ, որ բոլորին այն տարիքը չի, որ դուք ծերուկների միայն խաղաք։ Բայց կա նաև ֆիլմ, հենց այդ Էլի ռուսների կողմից նկարված Ատաման ֆիլմն է, 17-րդ բազմասերիալ ֆիլմը, այնտեղ ես խաղում եմ և մորուքով, և առանց մորուքի։ Մորուքը, ոնց որ ասում են, այս մորուքը ինձ կերակրում է։ Եթե դուք կարելի ասել։ Սլավա, բոլորին այլ մասնագիտություն այնուամենայնիվ կինոյի դերասանի ու թատրոնի դերասանի գործերը։ Գիտեք ինչ, բոլոր դեպքերում բեմադրիչից է կախված։ Օրինակ տեսեք, ես ասեցի, չէ մի քանի տասնյակ ֆիլմեր են, բայց այդքան ֆիլմերից ընդամենը հատուկ են ռեժիսորներ, որ կամերայի առաջ գնալուց առաջ փորձեր են անում։ Կերպարի մասին խոսում ես, հետը տալիս առնում ես, սկսում ես մտածել, կառուցել կերպարը։ Հազարից մեկ, այսօր ցավոք սրտի արվեստը դարձել է կոմերցիոն։ Սլավա, իսկ եթե ինքդ ռեժիսոր ես եւ ստիպված ես կատարել այլ ռեժիսորի հանձնարարությունները եւ երբեմն համաձայն չես իր տեսլականի հետ, լինում են վեճեր նկարահանման հրապարակում։ Շատ հետաքրքիր վեճեր են եղել, բայց այն ռեժիսորները, ովքեր որ գնում են այդ բանին, որ դա տաս առնես, օրինակ Կանչալովսկու հետ շատ հետաքրքիր բան եղավ, Անտիկիլերում մեր նկարվում էինք։ Դե թե անգամ Կանչալովսկու հետ եք վիճում։ Ու Անդրոնի հետ չէ, տղայի հետ։ Հասկացա։ Իգոր Կանչալովսկու հետ։ Այնտեղ տվել էին Չեչին դերալիստի դեր, որը ինքը կավագործ է, կժեր է պատրաստում շուկայում եւ վաճառում։ Հա։ Եվ բայց ինքը տերորիստների պարագլուխներից է, այնտեղ գալիս են, այնտեղ ասում են, որ պիտի սենց անես միլիցիան Մոսկվայի, որ սենց տանես, մենք պիտի դարի այդ գործ անենք բանը։ Ու ես մտածա Իգորին, ասում Իգոր, ներողություն, իսկ ավելի ճիշտ չի լինի, որ մի քիչ վերանայենք այս մտածումը։ Ախր դուք ուրիշ ընտանիք եք, կոնե դուք մի քիչ ուրիշ ձևով այս հարցին մտածեք, բոլոր ֆիլմերում չեն էսա, եկեք դուք մի քիչ մարդկային տեսանք ունեք։ Այո, ինչ ես ուզում ասել դրանով, ասացի թույլ տուր ինձ մի 10-15 րոպե, դու ես քեզ մեծ ցույց տամ, թե ինչ արժի այս կերպարի չնել։ Ֆիլմ հենց է տարբերակը գնաց, որ ես մեկնաբանեցի, այսպես որ ասում ես կավա գործեմ, կուշնեմ եմ շնում, ինչ եք ուզում, ես տերորիստ չեմ, ինձանից ինչ եք ուզում, ես Չեչնիայում ես ռուսերեն լեզվի եւ գրականության դասախոս էի։ Այնտեղ ասում են դու մեր թշնամու լեզուն ես դասավանդում։ Այնտեղ ես տեղ չունեցա։ Եկել եմ այստեղ, ասում են դու չեչնես, դու մեր հետ կապ չունես։ Բայց որտե՞ ուր գնամ, ես ինչ անեմ։ Եգորի դուրս շատ եկա։ Ու ասեցի, ես ինքն կարամ, ու գոչայի մենք դու ջի տեղափոխեցինք սենարի էս հրսի վրա, ու ստացեց շատ հետաքրքիր կերպա, որ այսինքն դերասանի մասնագիտությունը ձեզ օգնում է ռեժիսորի գործում, ռեժիսորի մասնագիտությունը դերասանի գործում։ Շատ հաճախ։ Սլավա, նաև ազգությամբ հայ ռեժիսորների եւ պրոդյուսերների ֆիլմերում եք նկարվել։ Անդրեաս Սյանները պրոդյուսեր եղել են, հետո Տիգրանի ֆիլմում,
Eto Dzhdishani Mayor Vetrova, Dzhdishani campanie jamanak. Et arkhine vor rusakan kinoyum hayere bavakan astetsik en yev lav heginakutyun unen, ha? Gitek inch plastik mtatselakerpa shat a oknum esteg etakhir artsukteri hasnel. Հայերի դերը ռուսաստանյան կինոշուկայում միշտ նկատելի է եղել։ Ազգության փայ ռեժիսորներն ու պրոդյուսերները հիմա էլ շարունակում են առաջատար դիրքեր զբաղեցնել։ Ահա նրանցից ընդամենը մի քանիսի անունները։ Ժողովրդական արտիստ Կարեն Շահնազարովը ոչ միայն հայտնի ու շատ սիրված ռեժիսոր է, այլ նաև երկրում խոշորագույն կինոկոնցերնի ղեկավարը։ Մոսֆիլմը նա ղեկավարում է 1998 թվականից։ Կինոպրոդյուսեր, կինոդիստրիբյուտեր Ռուբեն Դիժդիշյանը Ռուսաստանում դրամարկղային կինոյի ստեղծման գործում ամենահեղինակավոր մասնագետներից մեկն է։ Central Partnership կինոընկերության հիմնադիրն է, ղեկավարում է Mars Media Entertainment կինոընկերությունը։ Կինոդրամատուրգ, ռեժիսոր, դերասան Ալեքսանդր Ադաբաշյանը 37 ֆիլմի սցենարի հեղինակ է, նկարահանվել է ավելի քան 50 ֆիլմերում։ Նրա ռեժիսորական աշխատանքները Կաննի միջազգային փառատոնի ու Սեզար հեղինակավոր կինոմրցանակի են ներկայացվել։ Տիգրան Քյոսայանը որպես ռեժիսոր 15 ֆիլմ է նկարահանել, կայացել է նաև որպես դերասան ու սցենարիստ, այժմ ավելի շատ հեռուստատեսային նախագծեր է իրականացնում։ Կինոպրոդյուսեր, կինոգետ ու կինոքննադատ Արմեն Մեդվեդևը խորհրդային տարիներին կինոյի հարցերով պետական կոմիտեի նախագահի առաջին տեղակալն էր, երկու անգամ արժանացել է Նիկա կինամրցանակի, Վիբորգի «Պատուհան դեպի Եվրոպա» կինոփառատոնի նախագահն է։ Ալեքսանդր Աթանեսյանը Անգել Ֆիլմ կինոընկերության հիմնադիրն է ու նախագահը, Մոսկվայի կինեմատոգրաֆիստների միության քարտուղարն է, Ռուսաստանի կինոպրոդյուսերների ու Ռուսաստանի կինոարվեստի ակադեմիայի վարչությունների անդամ։ Սերգեյ Գազարովը որպես դերասան նկարահանվել է ավելի քան 90 ֆիլմերում, նրա ռեժիսորական դեբյուտը նույնչափ հաջող էր, այժմ սեփական կինոընկերությունն է ղեկավարում։ Կինոռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Աննա Մելիքյանը Մագնում կինոընկերության հիմնադիրն է ու գլխավոր տնօրենը, 15 ֆիլմ է նկարահանել, 2008 թվականին նրա «Ջրահարսը» կինոդրաման Օսկարի էր ներկայացվել։ Հոլիվուդյան հեղինակավոր Վալերի կինոպարբերականը դասել էր Աննային աշխարհի 10 ամենահեռանկարային ռեժիսորների շարքին։ Վերադառնանք թատրոն, հա, սկզբում թատերական ստուդիա էր, այ երբ որոշեցիք, որ արդեն ժամանակն է անունը թատրոն դնել։ Դա եղավ ինքնին, ասեմ ինչպես, ուրեմն ստուդիան երբ արդեն վերջացնում էինք, առաջին գործը, որ մենք արեցինք Շիրվանզադե պատվի համար, հայերեն լեզվով, երբ մենք խաղացինք, մեծ աշխատած առաջացեց։ Արդեն մարդիկ անդադ գալիս են դեսպանատուն, ասում են, բա երբ եկիր գործեր խաղում, ինքը ոչինչ չի, ասեցին, բայ հետաքրքիր է մարդկանց, դու միասավ, արժի, դեսպանի հետ էր ժամանակվա Սահակյանն էր դեսպանը, Արմեն Բագրատիչից առաջ, Սահակյանի հետ խոսեցինք, ասեցին, թույլ կտաք, որ ներկայացումներ էլ խաղանք, մենք հիմա ստուդիական պրոցեսը ոնց որ վերջացած է, ասեցինք մեկ երկու ներկայացում խաղալ, ուրեմն առաջին գործերն էս Թումանյանի հեքիաթները արեցինք, միանգամից գնաց փառատոն, հետո Ձայն Մարդկայինը բեմադրեցինք, Ժան Կոկտո, անմիջապես գնաց փառատոն, բան, ու Սմբատյան եկավ, 2003-ն է կարծեմ, եկավ, որ ներկայացումները տեսավ, բան, ասեց, Սլավա, արի վերանվանենք արտիստական թատրոնը Մոսկվայի հայկական թատրոնը, 2005 թվականին դեսպանատունը դարձավ մեր հիմնադիրը։ Որ մասը ներկայացումների հայկական է, մյուս, որը ռուսական։ 90% ռուսեր են, 10% հայեր են։ Իսկ հանդիսատեսի որ տոկոսն են հայեր մոտավորապես։ Երբ բացվեցինք, իհարկե միայն հայեր էին, երբ սկսեցինք ռուսերեն խաղալ, սկսեցին պակասել։ Ցավոք սրտի, չգիտեմ, դուք տեղյակ եք այդպիսի անալիզի, թե չէ, ասում եմ, որ ընդամենը 3%-ն է բնակչության թատրոն հաճախում բոլոր երկրներում, ու 3% հայությունը այնքան քիչ էր, այստեղ որ շատ շուտ պրծավ։ Հետո սկսեցինք հայերեն խաղալ, հայերեն ժամանակ գալիս են, ասում են, երբեք ռուսերեն խաղալու կնոջս բերեմ, երեխայիս բերեմ։ Հետո մենք էլ հասկացանք, որ սպասիր, մենք ախր կարող ենք գաղափարախոսությունը փոխել թատրոնի։ Ինչ բանով։ Մեր նպատակը դառնալ ոչ թե քննիները։ Դա, մեզ համար կարևոր դարձնենք ոչ թե ընդամենը հայապահպան գործը, որը նույնպես ձեր ուսերին է։ Ուզես չուզես, այլ նաև տարածման, արծարծման, ձայն բարձրացնելու հարցը, օտար երկրում թատրոն ունենալը, դա նաև քաղաքական տրիբունա է։ Հասկացանք, որ շատ լավ տարբերակ է կակրած խոսելու այն մասին, որ թե մենք ինչ մշակույթ ունենք, թե մենք ով ունենք, ինչ ունենք։ Օրինակ մենք ուրախանում ենք, երբ մենք Թումանյան ենք խաղում,
Եկել ռուս հանդիսատեսը գալի մեր կամ փառատոնին երբ մասնակցում են գալիս են նայում են ասում են ներողություն ես գործը երբ ա գրվել ես հեղինակը ով էր ասում Թումանյան երբ ա գրել ասում 9 թվականին 9 թվականին բայց սա սյուրեալիզմ է Եվրոպայում սյուրեալիզմը Սալվադոր Դալի 20-ականներ ո՞նց 9 թվականին սյուրեալիզմ ասում այո Սուրլիկ ոսկանները բարձ բունի իմաստով սյուրեալիստական գործ երեք լիճ երկուսը ցամաք մենի մեջ էլ ջուր չկար երեք պառակ երկուսը մեռած մենի բերանի մեջ շունչ չկար եւ այլն հա Ինչու սյուրեալիստական գործ է ինչու այդպես ստացվեց որ թատրոնը ստիպված եղավ փոխվել Լազարյան Ճեմարանի կամ դեսպանության շենքից Չնայած այն բանի որ մենք մեր իրավական նորմերով եւ այլով ամեն ինչով մենք այնտեղ պետք է լինենք որովհետեւ պաշտոնապես իրավական հասցեն դեռևս դեսպանությունը Արմենիայի պերիոդում դոն դվա Բայց ցավոք սրտի Ալեք Եսայանը, որ եկավ այստեղ դեսպան, հայոց դեսպանի կողմից երկրորդ հրամանը, որ արձակեց, այդ հրամանը ձեր կսա, օրիգինալը, վտարել հայոց թատրոնը եւ փակել մշակութային կենտրոնը, այսքան դեսպանատանը։ Գնացի ասում, ինչ եք անում։ Հա, այսի կուլտուր մուլտուրի տանցուլկի մանցուլկի ԱԲՎԳ դեյքի տեղ չէ, այս դեսպանատունը։ Ու մշակութային կենտրոնը փակվեց։ Դե բարեբախտաբար հայերի միությունը տեր կանեց։ Այո, փառք Աստծո, փառք Աստծո։ Երրորդ տարին է Իշնուրի Վարաշևիչ Աբրամյանի մենք այսօր հանգիստ խղճում մեր ծրասն մեր չորքն ունենք, մեր առաստաղն ունենք, բայց օֆիցիալ մենք դեռ այնտեղ ենք եւ մեր այնտեղ կառուցվում է մշակութային կենտրոն, ասում են որ հնարավորություն կան ձեռնեն, որ մենք բոլոր դեպքերում մեր պատմական շենքի մեջ նույնպես խաղանք։ Այս տարի մեզ համար շատ ոչ սովորական տարի է։ Այս տարի նրանում է հիմնական թատրոնի 100-ամյակը եւ վերաբացված թատրոնի 20-ամյակը 2022 թվականին։ Մեզ որ այս տարի մեզ համար շատ ոչ սովորական տարի է, հուսանք որ Աստված այնպես կարջուղի գործերից որ կարողանանք պատվով նշել եւ աշխարհին իմաստ տալ, որ Մոսկվայում հայկական թատրոնը դեռ ունակ եվրեական թատրոնից, ցիգանական թատրոնից ավելի շուտ է բացվել եւ այդպիսի հրաշք մարդիկ են ձեռք մեկնել, որ բացվի Ստանիստանսկի վախտանգավի։ Դե ինձ մնում է միայն շնորհավորել երկու հոբելյանի կապակցությամբ եւ վստահություն հայտնել, որ մի օր հայկական թատրոնը կվերադառնա իր հարազատ պատերի ներքո, կշարունակի ստեղծագործել։ Հուսով եմ